Բարի երեկո, եթերում 100-ի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել. Երկխոսություն ոչ միայն պետությունների, այլև քաղաքակրթությունների միջև համաշխարհային տնտեսական խնդիրները պետությունների ու կառավարությունների ղեկավարներն ինչ անկյան տակ են դիտարկում 9-րդ հանդիպմանը Վիեննայում։ Նոր մոտեցում հայկական ինքնության պահպանման խնդրին։ Ինչով էր գրավում և ինչու էր այդքան մարդաշատ հայկական տաղավարը Վենետիկի միջազգային Բիենալեում։ Այնքան հեռու և այնքան իրական, որն է հայկական աշխարհի վիրտուալ թանգարանի նպատակը և ինչ կտա այն հատկապես թուրքահայերին։ Անհայտ եվրավիրուս կամ վարունգային սկանդալը շարունակվում է վարունգից ու սոյայից հետո, ինչից պետք է հրաժարվեն եվրոպացիները վարակից խուսափելու համար։ Արդյունավետ ցույց անիվների վրա Բելարուսի վարորդների բողոքին հաջորդել է բենզինի գնի նվազումը, ինչպես հակազդել մթերքի թանկացմանը։ Եվ ինչպես պայքարել տարերքի դեմ, կարկուտ իսկական չարիք է դարձել գյուղացու համար։ Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության ազգային տոնի նորին մեծություն Եղիսաբեթ Թագուհու ծննդյան պաշտոնական օրվա առիթով նախագահ Սերժ Սարգսյանն այսօր այցելել է Հայաստանում Միացյալ Թագավորության դեսպանատուն։ Հանրապետության ղեկավարը տոնի կապակցությամբ շնորհավորել է դեսպան Չարլզ Լոնսդեյլին և դեսպանատան աշխատակիցներին, նշելով, որ Հայաստանը չափազանց կարևորում է Միացյալ Թագավորության հետ հարաբերությունները։ Նախագահ Սարգսյանն ընդգծել է աշխարհում Միացյալ Թագավորության դերն ու նշանակությունը և այդ երկրի ջանքերը եվրամերձեցման գործում։ Կես տարվա մեջ 3 անգամ Ղարաբաղի ադրբեջանական զինված ուժերի շփման գիծը հատած ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահներն այս անգամ էլ չշրջանցեցին պաշտոնական Ստեփանակերտը և այսօր առավոտյան հանդիպեցին ու 2 ժամից ավելի զրույց ունեցան Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ։ Լրագրողների հետ ճեպազրույցում միջնորդները 1 անգամ ևս ընդգծեցին հակամարտության խաղաղ կարգավորման այլընտրանքի բացակայության մասին, վկայակոչելով Դովիլյան հայտարարությունը։ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ռոբերտ Բրատկեն իրենց դիվանագիտական աշխատանքում վերջին ամիսները լարված շրջան համարեց, ինչը մեկ անգամ ևս վկայում է ջանքերի համատեղման մասին։ Հիմնական սկզբունքների շուրջ ռուսական ջանքերի մասին էլ Ռուսաստանի համանախագահն ընդգծեց, ըստ նրա փաստաթղթի վերջնական տարբերակը պատրաստ կլինի լրացուցիչ բաղադրիչների շուրջ կողմերի համաձայնություն ստանալուց հետո միայն։ Когда местные военные командиры Եթե զինվորական հրամանատարները կարողանում են գործակցել, որպեսզի մեր անվտանգությունը երաշխավորեն, ապա դա միևնույն ժամանակ վկայում է, որ այդ համագործակցությունը կարող է ի նպաստ լինել հրադադարի ռեժիմի պահպանմանը, և մենք հուսով ենք, որ մեր կողմից շփման գծի պարբերական հատումը կնվազեցնի հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը։ Следующая встреча министров должна состояться в ближайшее время։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները շուտով նորից կհանդիպեն և կքննարկեն խմբի վերջնական ձևակերպումները, որոնք և կներկայացվեն Կազանի գագաթնաժողովին։ Դովիլյան հայտարարությունը լրացուցիչ ազդակ կլինի կողմերի համար Կազանում կառուցողական մոտեցումներ ցուցաբերելու։ Վիեննայում մեկնարկած համաշխարհային տնտեսական համաժողովում քննարկվել ու վերենհանվել ինչպես Եվրոպայի և Ասիայի, այնպես էլ Կովկասի տարածաշրջանի երկրների խնդիրները։ Յուրաքանչյուր երկրի ներկայացուցիչ դրանց լուծման իր առաջարկն է ներկայացրել։ Որպեսզի տնտեսական արդար մրցակցություն ձևավորվի, պետք է կոռուպցիայի դեմ պայքարել, համաժողովին առաջարկել է Հայաստանի վարչապետը։ Տիգրան Սարգսյանն ու նրա ավստրիացի պաշտոնակից Վերներ Ֆայմանը քննարկել են տեղեկատվական տեխնոլոգիաների, զբոսաշրջության, քիմիական արդյունաբերության ոլորտներում երկու երկրների համագործակցության հարցերը։ Ավստրիայի վարչապետը հետաքրքրվել է, թե ինչ փուլում են Հայաստանում կենսաթոշակային բարեփոխումները։ Հայաստանի կառավարության ղեկավարն ավստրիական կողմին հրավիրել է մասնակցել կենսաթոշակային ներդրումային հիմնադրամների ստեղծմանը։ Ավստրացիներն ունեն առևտրային բանկերի կապիտալի մասնակցության մեծ փորձ։ Վարչապետները զրուցել են հայ-թուրքական հարաբերությունների գործընթացի ու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խնդրի մասին։ Վիեննայից Արմինե Պետրոսյանն է պատմում։ Կենտրոնական Ասիան ու Եվրոպան ունեն ընդհանուր հետաքրքրություններ ու մարտահրավերներ։ Նրանց տնտեսությունները տուժել են ճգնաժամից և հիմա վերականգնման փուլում են։ Արագ և կայուն վերականգնման համար նոր արարություններ են պետք։ Համաշխարհային տնտեսական 9-րդ համաժողովում, որը տեղի ունեցավ Հոլբուրգ կոնգրես կենտրոնում, այս շեշտադրումն է հնչել։ Մեկ հարկի տակ են հավաքվել 12 պետությունների կառավարությունների ղեկավարներ, ավելի քան 500 ներկայացուցիչներ քաղաքացիական հասարակությունից ու գործարար համայնքից։ Նրանց քննարկման օրակարգումը էներգետիկայի, առողջապահության, տնտեսական անվտանգության խնդիրները։ Համաժողովը ցել է Ավստրիայի Հանրապետության Դաշնային նախագահը Հայնց Ֆիշերը, նա ողջունել է հյուրերին երկխոսությունների ավանդույթ ունեցող երկրում Ավստրիայում։ Այս հանդիպումը երկխոսությունը երկրների, ինչու՞ չէ քաղաքակրթությունների միջև։ Կենտրոնական Ասիան կարևոր է Եվրոպայի համար, հարուստ է բնական պաշարներ։ Մենք պետք է Եվրոպան ու Կենտրոնական Ասիան մերձեցնենք իրար և հզորացնենք միմյանց կարողությունները։ Ինչպես և ինչ ուղղությամբ պետք է Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանի երկրներն առաջ շարժվեն, համաժողովում հնչել են հստակ առաջարկներ, նախ պետք է դիվերսիֆիկացնել տնտեսությունները։
Եվրոպայի եւ կենտրոնական Ասիայի միջև կարևոր խաչմերուկում Ավստրիայում է գումարվել համաշխարհային տնտեսական համաժողովը։ Երկրները պետք է կարողանան արձագանքել աշխարհի արագ փոփոխություններին։ Արաբական, այսպես ասած, Գարունն ու ճապոնական Ֆուկուսիմայի վթարը ազարեցին աշխարհին։ Տնտեսությունները կառուցվածքային բարեփոխումների եւ նոր արարության կարիք ունեն։ Կառուցվածքային բարեփոխումների կարիք ունեն աշխատանքի ծառայությունների շուկան, իսկ նոր արարության համար աշխարհը զգում է տաղանների պակաս։ Հնչեց առաջարկ բարձր հիմքերի վրա դնել նախնական կրթությունը։ Հետաքրքրությունը նոր արարության հանդեպ մարդու մեջ պետք է արթնացնել մանուկ հասակից։ Եվրոպայի եւ կենտրոնական Ասիայի տնտեսություններն իրենց մրցակցային առավելությունները վերականգնելու համար պետք է ընդարձակեն նոր արարության սահմանները։ Համաժողովը այս տարի հենց այս խորագիրն է կրում՝ ընդարձակել ինովացիայի սահմանները։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը ելույթ է ունեցել համաժողովի հայացք դեպի Ռուսաստան խորագիրը կրող նիստում։ Տիգրան Սարգսյանը համաժողովից հետո Վիեննայում առանձնազրույց է ունեցել Ուկրաինայի իր գործընկերոջ հետ։ Ես ներկայացրեցի Հայաստանի վերջին զարգացումները, տնտեսական, ֆինանսական վիճակը, մեր սպասելիքները, ինչպես նաև Ուկրաինայում իրականացվող բարեփոխումների մասին խոսք գնաց եւ այն մակրոցուցանիշները, որոնք այսօր արկա են եւ վարչապետի գնահատականները, թե նրանք այս տարին ինչպես են ծրագրավորում ավարտել։ Ինչպես նաև խոսք գնաց համագործակցության մասին երկկողմանի, համագործակցություն տնտեսական ոլորտում, ինչպես նաև միջազգային կազմակերպություններում ավելի համագործակցված գործելու վերաբերյալ։ Ավելի ուշ վարչապետը հանդիպել են նավթարդյունաբերող երկրների կազմակերպության միջազգային զարգացման հիմնադրամի գլխավոր տնօրենին, օրվա վերջում վարչապետը այցելել է Ավստրիայում Հայաստանի դեսպանատուն։ Արմինե Պետրոսյան, Հայլուր, Ավստրիա։ Վերջին օրերին Հանրապետության տարբեր մարզերում տեղացած կարկուտը գրեթե անդառնալի հետևանքներ է ունեցել Արմավիրի մարզում։ Գարնան վերջին կարկտահարության առաջին վնասը հաղթահարած բանջարանոցները երկրորդ հարվածին չդիմացան։ Հունիսի վերջին բերքատվության պատրաստ լոլիկի բանջարանոցները հողին են հավասարվել։ Սառցե գնդիկների երկրորդ հարվածը դաշտերին ջուրն է գցել գյուղացու ամիսների աշխատանքը։ Իս արդեն ծաղկման շրջանն է իր, ինքը պետք է ծաղկեր։ Եսա վիճակը, իրա վիճակն էսա, խնդրեմ, նույն բույսն է եղել, այս բույսը այս չափի պետք կալներ, հիմա ինչ ա դարել, խնդրեմ։ Սակավաթիվ գյուղացներ, որոնց հանդիպեցինք մշակադաշտերում, այստեղ էին մեկ անգամ ևս հասկանալու հնարավոր չէ արդյոք որևէ բան փրկել։ Մարզպետանում ստեղծված հանձնաժողովի նախնական ուսումնասիրություններից պարզվել է, որ Կարկուտից ուժեղ քամուց և անձրևից տուժած 22 գյուղական համայնքներից 13-ը վնասվել են 100, իսկ 9-ը 50-80%-ով։ Սարդարաբադ համայնքը, որը վերջին անգամ Կարկուտ է տեսել 1966 թվականին, ընթացիկ տարում արդեն երկրորդ անգամ է հայտնվում դրա ավերիչ ծածկույթի տակ։ Եթե մայիսի 5-ին տեղացած Կարկուտը ժամանակի առումով, կլիմայի առումով, ինչ որ տեղ կար գյուղացին կարողացավ շատ թե քիչ վերականգնել վնաստվածը, բայց այս անգամվա Կարկուտը հունիսի 6-ին մեր տարածքում գրեթե իսպար ոչնչացրեց երևի 300-400 հեկտարի չափ տարածք։ Դարը դատել ու դատակն ստել են նաև խաղողագործներն ու ծիրանագործները։ Մթերող ընկերությունների հետ ոմանք նույնիսկ պայմանագրեր ունեն, բայց արդեն բերք չունեն։ Առանցին համայնքներում էլ Կարկուտն այնպես է վնասել խաղողի վազերը, որ դրանք վերականգնելու համար երկար ժամանակ ու կրկնակի ներդրում է անհրաժեշտ։ 100%-ով ոչնչացրել, հիմա մենք բերքի շվել չունենք կարող, տարեսակին արդեն 2-3 հեկտարի պետք է վերականգնողական աշխատանքներ տալի, որ նա նոր բերք կատարի։ Ելի առաջի Կարկուտի ժամանակ այգին ասենք 3 տոննա խաղող կլնի, ինչ որտեղ իրա ծախսերը կփակի։ Հիմա մի ճուտ երևի չլնի ամբողջ մի հեկտարի մեջ։ Կարկտահարված բոլոր 22 համայնքներում հակակարկտակայաններ տեղադրված չեն, թե գյուղացիների, թե մարզային իշխանությունների համոզմամբ, դրանց առկայությամբ մարզում նման իրավիճակ չէր արձանագրվի։ Կայաններ տեղադրելու առաջարկով մարզպետը կդեմի կառավարությանը, իսկ գյուղացիական տնտեսությունային հասցրած վնասի չափերի վերջնական պատկեր ունենալուց հետո նաև կենտրոնական բանկին։ Նամակը պատրաստվում կենտրոնական բանկին վարչապետի հանձնարարությամբ ուսումնասիրելու և այդ տրված վարկերի սառեցման խնդրի հետ կապված։ Գյուղատնտեսական առումով թիրախային համարվող համայնքների բնակիչները իրենց կերակրող հողից որևէ եկամուտ չակնկալելով և ակնկալելով կառավարության աջակցությունը շտապում էին մայրաքաղաք, սակայն Արմավիրի մուտքի մոտ հանդիպելով ոստիկանների դիմադրությանը ուղղությունը փոխեցին դեպի մարզպետարան։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Քոչարյան, Հայլուր։ Ջերմուկում արդեն ոչ թե Կարկուտի, այլ դրա հետևանքները վերացնելու մասին են խոսում, այստեղ տեղումները նաև զբոսաշրջությանն են վնասում։ Արփագետի վարարման հետևանքով գրեթե անանցանելի են դարձել կամուրջն ու հարակից ճեմուղին։ Զբոսաշրջության ամենաեռուն շրջանի նախաշեմին տեղական իշխանությունը ջանք չի խնայում առողջարանային քաղաքի բոլոր գրավիչ անկյունների հմայքը վերականգնելու համար։
Վերջին օրերին հանրապետության գրեթե ողջ տարածքում գրանցված ուժեղ կարկուտն ու անձրևը եւ դրանց հետևանք հեղեղումները մեծ վնաս բերեցին ոչ միայն գյուղատնտեսությանը, այլև փորձեցին խանգարել զբոսաշրջության զարգացմանը։ Արփագետի վարարման հետևանքով լուծումներ են եղել նաեւ առողջարանային ջերմու քաղաքում։ Վարարումների պատճառով այդ օրերին գետը հունից դուրս է եկել, քանդել է ճանապարհի եզրի պաշտպանիչ բետոնյա այդ շերտը, գետի վտակը քաղաքի միջով անցնող վարարման պատճառով քանդել է գործող կամուրջ, քաղաքի կենտրոնում մի հատվածում կառուցված նոր մաքրման կայանի, գույղու մաքրման կայանը տանող ճանապարհի վրա։ Այս ճեմուղին նախկինում միակն ու ամենաբանուկն էր, որտեղով անցնում դառնում էին քաղաքի այցելուները եւ հիանում Արփայի գեղատեսիլ կիրճով։ Ուսական բնության գրկում սա ամենացանկալի հանգստավայրն էր, որն այսօր դարձել է դժվար անցանելի։ Շուրջ տարին ջերմուկը գրավիչ է եւ պատրաստ է ընդունելու այցելուներին, թեև վերջին օրերին եղանակային անբարենպաստ պայմանները էական վնաս հասցրեցին քաղաքին, գրեթե հողին հավասարվեցին փարթամ ծաղիկները, քամատապալ եղան հաստաբուն ծառեր, սակայն քաղաքապետարանում հավաստիացնում են, որ շատ կարճ ժամանակահատվածում հնարավոր է վերականգնել այս ամենը։ Քաղաքապետի կարգադրությամբ ստեղծված է հանձնաժողով վնասի չափը ճշտելու, հաշվարկներ կատարելու, որից հետո որպեսզի հնարավոր լինի վերականգնողական աշխատանքներ կատարել։ Մեծ այն նաև բուսականության կրած վնասները, որոնք այստեղ հնարավորինս կարճ ժամանակահատվածում փորձում են վերացնել։ Բավականին մենք վարդեր, ծաղիկներ էինք արդեն տնգե, ամբողջությամբ շարքից դուրս եկել եւ նորից զրոյականից նորից պետք է մենք սկսենք քաղաքը տեսքի բերելու, մանավանդ արդեն սկսում է կուրորտային սեզոնը, մենք տեսքի բերելու համար նորից զրոյականից պետք է այդ աշխատանքները կատարենք։ Ժամանակային առումով կհասցնեն աճեն ծաղիկները։ Հնարավոր է, որտեղ ընդհանրապես մի 10-20 օրվա տարբերությունը կհասցնենք։ Թեև քաղաքի կոմունալ տնտեսությանը բնությունը հարված է անսպասելիորեն, սակայն ջերմուկում իսկական երուզեր է։ Ամենօրյա մաքրման եւ թարմացման աշխատանքները շարունակվում են նախկին թափով։ Արփինե Ավետիսյան, Վարուժան Դանիելյան, Հայլուր։ Եվրոպայում տարածված աղիքային բացիլը գիտնականների համար դեռ առեղծված է մնում իսպանական վարունգից հետո նրանք մահաբեր ցուպիկի տարածումը կապեցին Գերմանիայում աճեցվող սոյայի հետ։ Բայց այդ տարբերակն էլ կասկածի տակ դրվեց, մինչ գիտական գլուխկոտրուկը շարունակվում է, հիվանդանոցներում սուրարիքային վարակով նոր տուժածներ են գրանցվում։ Նրանց թիվն անցնում է 2000-ից, լրատվամիջոցների տվյալով արդեն 25 մարդ է մահացել, մեծ մասամբ Գերմանիայի քաղաքացիներ։ Գերմանիան սակայն հաստատել է միայն 21 դեպք։ Երկրի առողջապահության նախարարության տվյալով վարակի տարածման մակարդակը վերջին օրերին նվազել է, բուժումն էլ ավելի արդյունավետ է դարձել։ Միաժամանակ Եվրահանձնաժողովում առաջարկի արվել մեծացնել այսպես կոչված վարունգային սկանդալի ստուժած երկրների ֆերմերների խոստացված փոխհատուցումը, թե որքան է նախատեսվում մեծացնել նրանց հատկացվելիք փոխհատուցման չափը, առաջարկի հեղինակը չի նշել։ Ավելի վաղ Եվրահանձնաժողովն առաջարկել էր կրած վնասները ծածկելու համար եվրոպացի գյուղարտադրողներին հատկացնել 150 միլիոն եվրո, սակայն ֆերմերներին դա չի բավարարել։ Նրանք իրենց կորուստն ավելի բարձր են գնահատում՝ մոտ 400 միլիոն եվրո։ Իրենց արտադրողների պահանջը պաշտպանել են Ֆրանսիան, Իտալիան և Իսպանիան։ Ավտոմեքենաներով ցույցից հետո Բելարուսի նախագահը կարգադրել է հունիսի 9-ից իջեցնել բենզինի գինը, այնպես որ 1 լիտրն արժանա ոչ թե 5.500 ռուբլի, ինչպես այսօր, այլ չանցնի 4.500-ից։ Ալեքսանդր Լուկաշենկոն նաև պահանջել է, որ հետագայում նավթամթերքի գինն այդքան կտրուկ չբարձրացվի, այլ երամսյակը 1, այն էլ ոչ թե միանգամից 30, այլ 2-ից 3%-ով։ Լուկաշենկոն չի բացառել, որ իջեցվեն նաև մյուս ապրանքների գները։ Բելնեֆտը տեխիմ ընկերություն երեքշաբթի վարելիքը թանկացրել էր 30%-ով, իսկ 3 և այսօր վարորդները լցակայաններին չեն մոտեցել։ Փոխարենը կազմակերպել են ցույց անիվների վրա իրենց բողոքն ավելի լսելի դարձնելու նպատակով հարյուրավոր մարդիկ մեքենաներով փակել են երթևեկությունը Մինսկի կենտրոնում։ Գների բարձրացումը Բելարուսում կապված է բելարուսական ռուբլու կտրուկ արժեզրկման հետ։ Մայիսի 23-ին երկրի կենտրոնական բանկը դոլարի փոխարժեքը բարձրացրել էր 56%-ով։ Ընտրությունների նախաշեմին Թուրքիայում կրկին սրվել են ազգայնական տրամադրությունները, հենց այդ համատեքստում մեծացել են ճնշումները համշենահայերի նկատմամբ։ Թեև այդ ճնշումները տեղավորվում են թուրքական պատմության ամբողջ քաղաքականության մեջ, եւ ըստ թուրքագետների դրանք մեծապես խրախուսում եւ իրագործում են հենց ազգայնական ուժերը։ Առաջիկա խորհրդանական ընտրություններում հաղթելու մեծ հավանականություն ունի իշխող արդարություն եւ զարգացում կուսակցությունը, որն աչքի է ընկնում իր ազգայնական շեշտադրումներով։ Իդեպ, եթե հունիսի 12-ի ընտրություններում Էրդողանի կուսակցությունը հաղթանակի, կդառնա Թուրքիայի պատմության մեջ ամենաերկար կառավարած կուսակցությունը։ Վերջին անգամ Թուրքիայում 10 տարի կառավարել է դեմոկրատական կուսակցությունը 1950-ից 60-ական թվականներին։
Մեծ առավելությամբ կառավարող կուսակցության կանխատեսվող հաղթանակը չի կարող գողացնել քաղաքակիրթ աշխարհին։ Մասնավորապես արևմտյան որոշ ուժեր արդեն արտահայտում են իրենց դժգոհությունը։ Ըստ վերլուծաբաների, դա պայմանավորված է վերջին շրջանում Թուրքիայի արտաքին քաղաքականության հետ, որը դարձել է բավականին անկանխատեսելի արևմուտքի համար, ձեռք բերելով որոշ չափով հակաամերիկյան և հակաիսրայելական միտումներ։ Թուրքիան չի գոհացնում նաև Եվրամիությանը, քանի որ չիրագործեց և քրդական և կիպրոսի հարցում զիջումների գնալու խոստումը։ Փոխարենը Թուրքիայում սկիզբ է առել ազգայնական շարժման վերաձևավորման ներքին գործընթաց, որն արտահայտվեց շարժման մի քանի ղեկավարների սկանդալային բացահայտումներով։ Դրանց արդյունքում Թուրքիայի ազգային շարժում կուսակցությունն այս ընտրություններում հնարավոր է, որ չկարողանա հաղթահարել 10%-անոց ընտրաշեմը։ Ծայրահեղ այս պանտուրքիստական կուսակցությունը Թուրքիայի ազգայնական շրջանակները փորձում են ուժեղացնել հիմնական ընդդիմադիր քեմալական ժողովրդի հանրապետական կուսակցությունը ի հաշիվ նրանց անդամների և ստեղծել հզոր ընդդիմադիր ուժ, որը կկարողանա պայքարել իշխանության համար այդպես հաջորդ ընտրություններում։ Այս ընտրությունները Թուրքիայի պատմության մեջ առանձնանում են նաև զինվորականության վրա ուժեղ ճնշումների արտահայտմամբ։ Զինվորականությունը բարձր գորի մի զգալի մասը կամ ձերբակալված է, կամ գտնվում է հետաքննության տակ, կամ արդեն դատված է, ստիպված է իր ցկտումները ներազդելու քաղաքական կյանքի վրա որոշ չափով սահմանափակել։ Սա իհարկե այն նորույթն է, որ բերեց Թուրքիայի քաղաքական կյանք կառավարող արդարություն է զարգացում կուսակցությունը և Էրդողանը։ Բավական գորշ է նաև վիճակը Թուրքիայում խոսքի ազատության դաշտում։ Ավելի քան 60 լրագրողներ այժմ գտնվում են բանտերում կամ սպասում են իրենց դատավճռին։ Իսկ նախընտրական կաշառքների և իշխանության լիազորությունները չհրաշահելու մասով Թուրքիայում սովորաբար գործի են դրվում գրեթե բոլոր մեթոդները, որոնք ընդունված են մերձավոր արևելյան երկրներում, սկսած ճանապարհների նորոգումից մինչև կենցաղային տեխնիկայի բաժանումը գյուղական համայնքներում։ Ինչպես կանդրադառնան առաջիկա ընտրությունները տարածաշրջանի զարգացումների վրա և ինչ ընթաց կունենան դրանք հայ-թուրքական հարաբերություններում, արևելագիտության ինստիտուտի թուրքական բաժնի ղեկավարի խոսքով շատ բան կախված է նրանից, թե ինչպիսի մեծամասնություն կունենա վաղվա խորհրդարանում իշխող արդարություն և զարգացում կուսակցությունը։ Եթե նրան հաջողվի առնվազն 330 կվեն մանդատ ապահովել խորհրդարանում, ապա այդ դեպքում բավական հեշտ կլինի այն նախաձեռնությունները, որոնք դեռ ընդհանրենք Էրդողանի մտքում կա, դա իրականացնի։ Այս ընտրություններից հետո Էրդողան այլևս ոչ մի բացառություն կամ վերապահում չի ունենա Հայաստանի հետ հարաբերությունները լճային վերանայելու և արդյունավետությունները վավերացնելու առումով։ Ինչ վերաբերում է Թուրքիայի հայ ցեղասպանության ժողտողականության քաղաքականությանը, ապա Տեր Մաթևոսյանի ամուսմամբ այդ գործընթացում թուրքական դիրքերի ամրապնդումը ուղիղ համեմատական է հայկական լոբիստական կառույցների դիրքերի ամրապնդմանը։ Լուսինե Մկրտչյան, Կարեն Գրիգորյան, Հայլուր։ Մեր երկրի ներքաղաքական դաշտի խմորումների մասին այսօր խոսել է հանրապետական պատգամավոր Գագիկ Մելիքյանը, իշխանության հետ երկխոսելու հակի առաջարկած ձևաչափը պատվիրակությունների տեսքով ըստ ՀՀԿ անդամի ճիշտ չէ։ Այդ ձևաչափը պատգամավոր Մելիքյանի խոսքով հիմնականում աշխատում է միջազգային բանակցային գործընթացում։ Իշխանությունն իդեմս նախագահ Սարգսյանի դեռևս 3 տարի առաջ բոլոր քաղաքական ուժերին, հասարակական կառույցներին ու անհատ քաղաքական գործիչներին միասին կլոր սեղանի շուրջ նստելու առաջարկ արեց, համատեղ քննարկելու երկրին ուզող արտաքին ու ներքին հարցերը։ Հակառակ բազմաթիվ այլ քաղաքական ուժերի առաջարկն այդ ժամանակ արտախորհրդարանական ընդդիմությունը մերժեց։ Հիմա երկխոսությունը պատգամավորի խոսքով կարծես թե իրականանում է։ Ինչ վերաբերում է ՀԱԿ-ի առաջարկներին, ապա ըստ Մելիքյանի դրանց վերաբերյալ պետական գերատեսչություններն առանձին պատասխաններ ներկայացրել են։ Խորհրդարանական արտահերտ ընտրություններ անցկացնելու ՀԱԿ-ի նախապայմանի վերաբերյալ Մելիքյանը վկայակոչել է արտահերտության նախարարի նախորեի հայտարարությունը, որի համաձայն երկրում արտահերտ ընտրությունների համար սահմանադրությամբ իրավական ճանապարհ գոյություն չունի։ Պատգամավոր Մելիքյանն էլ հավելել է, դրա համար նաև քաղաքական նախադրյալներ ու պատճառներ չկան։ Ընդունելի տարբերակը այն տարբերակը, որը առաջարկվել է նախագահ Սերժ Սարգսյանի կողմից եւ ընդունվել են բազմաթիվ քաղաքական ուժերի կողմից եւ այդ նույն ձեւով երկխոսությունը տարվել է։ Երկխոսություն բոլորի հետ միասին։ Առանձին որևէ քաղաքական ուժի հետ կապված երկխոսությունը չեմ կարծում, որ ճիշտ կգնահատվի նաև հանրության կողմից։ Արտահայտության նախարարության քրեակատարողական ծառայությունում սկսված Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 20-րդ տարեդարձի կապակցությամբ հայտարարված համաներմամբ դատապարտյալներին ազատ արձակելու, ինչպես նաև պատժաչափի կրճատման գործընթացի արդյունքում հունիսի 7-ի դրությամբ քրեակատարողական հիմնարկներից ազատ է արձակվել 419 դատապարտյալ։ Միաժամանակ կրճատվել է 25 դատապարտյալի պատժաչափը։ Գործընթացը շարունակվում է։
Apa antam երկրների գեոդեզիայի եւ քարտեզագրման կադաստրի ու երկրի հեռահար զոնդավորման միջպետական խորհրդի նիստում քննարկվել են ոլորտում նորագույն տեխնոլոգիաների ներդրման, տեղեկատվության փոխանակման նոր ձևերի, տեղեկատվական բազայի ստեղծման, մասնագետների ուսուցման ու վերապատրաստման խնդիրներ։ Նաեւ խորհրդի նոր կանոնադրությունը, որը հետագայում ներկայացվելու է ԱՊՀ երկրների ղեկավարների հաստատմանը։ Գեոդեզիայի եւ քարտեզագրման կադաստրի եւ երկրի հեռահար զոնդավորման միջպետական խորհրդի նպատակն է այդ ոլորտում արդյունավետ գործակցությունը։ Հայաստանի կադաստրի համակարգում սպասում են նաև բարեփոխումների, որոնք զգալիորեն կպարզեցնեն քաղաքացի կադաստր հարաբերությունները։ Նոր օրենք է ուղղակի մշակվել եւ այդ օրենքը նախատեսում է շատ լուրջ համակարգային փոփոխություններ։ Վերացնենք այդ բոլոր բյուրոկրատական քաշքշուկները, նվազեցնենք բոլոր կոռուպցիա ռիսկերը, որոնք կան, ոչ թե միայն հասցնենք մինիմումը, այլ ընդհանրապես փորձենք վերացնել դրանք։ Եվ շփումները պետական կառույցների հետ քաղաքացիների վերացնենք։ Մինչև տարեվերջ Սփյուռքի նախարարությունը կունենա վիրտուալ թանգարան Հայաստանի ու հայկական գաղթօջախների պատմամշակութային արժեքները, ակնարկներն ու պատմությունը տեղ կգտնեն հայկական Սփյուռքի երաչափ վիրտուալ թանգարանում։ Տեսաձայնային ժապավեններով այցելուն կկարողանա վիրտուալ շրջայց կատարել ինչպես հայաստանյան, այնպես էլ Սփյուռքի տեսարժան վայրերով, ընթերցել ամենավերջին թարմության նյութերը։ Հայկական Սփյուռքի վիրտուալ թանգարանի աշխատանքները սկսվել են 1 տարի առաջ։ Թանգարանն ունի 1 ընդհանուր խորագիր՝ համայն հայության հայրենիքը Հայաստանն է։ Երաչափ կայքը ինտերակտիվ է լինելու ֆորում, մրցույթ, այս ձևով կկարողանան նաև սփյուռքահայ երիտասարդներին ներգրավել վիրտուալ Հայաստանի թանգարանում։ Կայքի նախնական աշխատանքների համար պետ բյուջեից տրամադրվել է 6 միլիոն դրամ, իսկ հետագայում կատարելու գործման համար կլինեն նաև հավելյալ հատկացումներ։ Հավաքում ենք Սփյուռքի համայնքների վերաբերյալ պատմություններ, տեղեկություններ, ինչպես նաև հենց նույն վիզուալ նյութերը։ Մենք աշխատում ենք համայնքների հետ, կազմակերպությունների հետ, կազմակերպությունները իրենք են ներկայացնում նյութեր, կայքում տեղադրված կլինեն ինչպես մեր պատրաստած նյութերը, այնպես էլ համայնքների կողմից տրամադրված նյութերը։ Սարդարապատից մինչև Արցախ ԵԿՄ-ն շարունակում է օգտագնացությունն ու երկրորդ կանգառը Շիրակի մարզում էր։ Հարգանքի տուրք զոհված ընկերների հիշատակին ու Պարգևներ Հանրապետության նախագահի, Արցախի նախագահի, Պաշտպանության նախարարի ու ԵԿՄ վարչության կողմից։ Հայրենիքի նվիրյալների շարքերը ոչ թե նոսրանում, այլ խտանում են։ Երկրապահ կամավորականների միության երիտասարդ անդամներն արդեն սերտել են ավակների կյանքով փորձված կարգախոսը՝ խաղաղ ապրելու համար միշտ պատրաստ եղիր պատերազմի։ Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Հայրենիքի համար յուրաքանչյուր ներդրում հակազդեցության կրկնակի ուժով է վերադառնալու, եթե ոչ ձեզ, ապա ձեր զավակներին։ Արցախյան շարժման առաջին իսկ օրից հայրենիքի համար կյանքը ներդրած տղաները չէին մտածում փառքի կամ իշխանշանի մասին։ Գերխնդիրը իրենց իսկ արյունով գծված հայրենիքի սահմանների պաշտպանությունն էր հանուն վաղվա ազատ երկրի։ Ուխտագնացություն բոլորային վայրերով, որտեղ հերոսացել ու որտեղ հանգչում են հայազգի քարսավակները։ Երկրապահ կամավորականների միության ավանդական միջոցառումն է, ինչը մայիսի 8-ին մեկնարկելով Սարդարապատի հերոսամարտին նվիրված հուշարձանից արդեն հասել է Գյումրի, այնուհետև անցնելով Հայաստանի բոլոր մարզերով ուղևորվելու է Արցախ։ Ամեն տարի 5000-ից ավելի երկրապահներ պարգևատրվում են նախագահական, կառավարական, գերատեսչական ու երկրապահական իշխանշաններով ու պարգևներով, իսկ մինչև կհանձնեն պարգևները, ԵԿՄ պատվիրակությունը հարգանքի տուրք մատուցեց իրենց շարքերից ֆիզիկապես բացակայող շիրակցի ընկերների շիրիմներին, որտեղ քաղաքային բյուջեով ընդանում են շինարարական աշխատանքներ։ Երկրաշարժ, որը կարողացավ այդ ժողովուրդը տանել շրջապակում պատերազմ Հայաստանի Հանրապետության և Արցախի ինքնապաշտպանության։ Գյումրեցին կարողացավ իր մեջ ուժ գտնել, իր ցավը, իր վիշտը պահել և ուժ գտնել կանգնել հայրենիքի կողքին։ Նախագահ Սերժ Սարգսյանի, Արցախի նախագահ Բաքո Սահակյանի, Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի և ԵԿՄ վարչության կողմից իշխանշաններ ու պարգևներ ստացան ոչ միայն Գյումրի, նաև Անիի, Արթիկի, Ախուրյանի և Ամասիայի տարածաշրջանների երկրապահները։ Հանրապետության նախագահի պարգևը Գյումրիում լեգենդ դարձած հրամանատար Վարդան Մայլյանինն է։ Հետաքրքրություններ շատ կան, բայց հիշելու համար ճիշտ ժամանակ չի երկի։ Ռազմիդաշտում, երբ հրամանատարի ճշգրիտ հաշվարկների շնորհիվ ականանետով ոչնչացվեց հակառակորդի տանկը, անհավանական թվացող ռազմավարությունը մեր տղաների համար արդեն դարձավ իրական։ Այդ նվիրվածությունը զինվորական գործին և հայրենիքի պաշտպանությանը մեզ եկել է պաբերիցս, իմ պաբերս էլ են զինվորականներ եղել, հայրս էլ է զինվորական եղել, մասնակցել է Արցախի ազատամարտին
եղել է Գյումրու մարդագի հրամանատարը, ես էլ եմ զինվորական մասնակցություն եմ ունեցել ազատամարտին եւ եղբայրս էլ է զինվորական, էլ ծառայում է ազգային բանակում։ Հայրը գնդապետ Միքայել Տիտանյանը, երբ պատանի որդուն առաջին անգամ տանում էր պատերազմ, իր ձեռքով երկաթե թիթեղ է կարում որդու ձախ գրպանին, սիրտը պաշտպանելու եւ մի նռնակ էլ տալիս թշնամուն գերիչ ընկնելու համար։ Գերդաստանի ռազմական ուղին դեռ շարունակվում է, իսկ այսօր ստացած մայրական երախտագիտության մեդալը պարտավորեցնում։ ԵՏՄ բարձրագույն սպարապետ շտանշանով պարգևատրվում է հայ մեծ տարարար Ալբերտ Բոյաջյանը։ Հայրենիքին սրտացավ վերաբերմունքն էլ հերոսություն է, իսկ ԵԿՄ-ն ոչ թե վետերանների, այլ մշտապես երիտասարդացող միություն է։ Անդամության տոմսեր հանձնելով նորեկներին հայտարարեցին երկրապահները։ Շիրակի մարզի ավելի քան 2000 երկրապահի 4/4 մասը պատանիներ են, ովքեր լավ գիտեն պարզ ճշմարտությունը. եթե խաղաղություն ես ուզում, միշտ պատրաստ եղիր պատերազմի։ Աննա Մարտիկյան, Նարեկ Սահակյան, Հայլուր։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հեռախոսազրույց ունեցել քանդակագործ Հայաստանի ժողովրդական նկարիչ Արաշ Շիրազի հետ։ Հանրապետության ղեկավարը շնորհավորել է արվեստագետին ծննդյան 70-ամյա հոբելյանի կապակցությամբ մաղթել քաջարողջություն և ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Արաշ Շիրազը, նույն ինքը Արամարտ Կարապետյանը, բանաստեղծներ Հովհաննես Շիրազի և Սիլվա Կապուտիկյանի որդին ժամանակակից հայ քանդակի խոշոր վարպետներից է։ Նրա ստեղծագործությունները կանգնեցված են Հայաստանի ու այլ երկրների մայրաքաղաքներում։ Արաշ Շիրազն է Մոսկվայում գտնվող Մարշալ Բաղրամյանի արձանի, Վազգեն Սարգսյանի դիմաքանդակի Հովհաննես Շիրազի, Սևանի Վազգենյան դպրանոցի բակում տեղադրված Վազգեն առաջին երջանկահիշատակ կաթողիկոսի Անդրիների հեղինակը։ Երևանի կենտրոնում կանգնեցված Զորավար Անդրանիկի ձիարձանի գաղափարը քանդակագործը փայփայել է մի քանի տասնամյակ։ Ժամանակին հրապարակախոս Զորի Բալայանի ուղեկցությամբ նրա արվեստանոց է այցելել ականավոր հայ գրող Վիլյամ Սարոյանը և մեծապես ոգևորվել քանդակագործի նման հուշարձան ստեղծելու մտքից։ Հայդուկապետի երկու երիվարները խորհրդանշում են արևելյան ու արևմտյան Հայաստանները և քանդակագործի մտահղացմամբ սերունդներին թողնում հայրենիքը միավորելու պատգամը։ Ուրուցքային եւ արյան ուրուցքային հիվանդություններով տարապող երեխաներին աջակցելու նրանց ցավն ու հոգսը կիսելու պատրաստակամությամբ նվիրիր կյանք բարեգործական կազմակերպության շուրջ են հավաքվել հասարակության տարբեր խավերի ներկայացուցիչներ մասնակցել ցուցահանդես վաճառքի, որից ստացված ամբողջ հասույթն ուղղվելու է հիվանդ երեխաների բուժման խնդիրները հոգալուն։ Այսօր Հայաստանում գրանցված է 0-ից 17 տարեկան 400 երեխա, որոնք պայքարում են կյանքի համար։ Հանրապետության նախագահի հանձնարարականով կառավարության եւ համաշխարհային բանկի համագործակցությամբ 2012 թվականին սկսել մանկական օնկոլոգիական եւ օնկոգեմոտոլոգիական կենտրոնների հիմնանորոգումը, ինչը հնարավորություն կտա հայ երեխաներին հիվանդության դեմ պայքարել եւ բուժում ստանալ Հայաստանում։ Նվիրիր կյանք հայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Հայաստանի առաջին տիկին Ռիտա Սարգսյանը լիահույս է, որ հիվանդ երեխաներն ու նրանց ընտանիքները զգում են, որ մենակ չեն իրենց դժվարության հետ, որ իրենց բարեկամները շատ են, որոնք ի վերջո տեսնելու են արված բարեգործության արդյունքը։ Մանկական քաղցկեղը բուժելի է եւ մենք գիտենք ինչպես պիտի նրանց օգնենք, մենք գիտենք, որ մենք անպայման օգնելու ենք ու օգնելու ենք այս մարդկանց միջոցով իրենց հետ միասին։ Նվիրենք կյանք միասին։ Այսօր ավարտվել է Արամ Խաչատրյանի անվան դաշնակահարների միջազգային մրցույթի առաջին փուլը։ Աշխարհի 4 կողմերի ժամանած 24 մասնակիցներին դեռ սպասում է ևս 2 բարդ փուլ։ Հանրապետության նախագահի տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո անցկացվող մրցույթի հեղինակավոր ժյուրիի կազմում են հանրահայտ դաշնակահարներ տարբեր երկրների կոնսերվատորիաների ռեկտորներ։ Մրցույթը շատ եմ հավանում, թեև գուցե չկան այնքան վառ մասնակիցներ, որքան կցանկանայինք։ Ընդհանրապես փոխվել է նվագելու ոճը, բոլորը սկսել են նվագել շատ նուրբ, քնքուշ։ Նախկինում մտահոգվում էինք, որ շատ կոպիտ են նվագում, կոտրում են գործիքը, իսկ հիմա ասում ենք՝ ուր է ձեր հարուստ խառնվածքը, էներգիան։ Երևի հիմա բոլորը դուրք են տալիս արևմտյան միտումներին։ Ես ներկա եմ եղել թե նախորդ, թե առաջին մրցույթներին և կարծում եմ գնալով մասնակիցների մակարդակը բարձրանում է։ Նրանք ավելի հասուն են, ես տեսնում եմ դաշնակահարների, որոնք արդեն կարող են դառնալ համերգային կատարողներ։ Նաերի կինոթատրոնի կինոդահլիճը սեփականատիրոջ փոփոխությունից հետո էլ հնարավոր է շարունակի ծառայել իր բուն նպատակին, այսօր հայտնել է ազգային կինոկենտրոնի տնօրեն Գևորգ Գևորգյանը։ Այժմ բանակցություններ են ընդնանում կինոթատրոնի ղեկավարությանը դահլիճը կինոկենտրոնին անվճար տրամադրելու համար։ Գևորգ Գևորգյանը լավ լուրեր է հայտնել նաև Կաննի կինոփառատոնի վերաբերյալ։ Հայ ռեժիսորներն ու պրոդյուսերները հայկական տաղավարում հաջողությամբ ներկայացրել են իրենց ֆիլմերը, գործնական կապեր հաստատել հիմնադրամների կինոարտադրող ընկերությունների հետ։ Օրինակ, խճճված զուգահեռներ ֆիլմի ռեժիսոր Հովհաննես Գալստյանը համաշխարհային
distribuțion paimanagir este oragrel franciacan Insomins World Stale în Kerucian Head, vor 5 tari zbagvelui așharov mec firmi tarat mam. Kan ni haika kan patria cuțiune nășele vor kino șuca in masnac celor arte în ieri ortan cam, haika kan kino arta druțiune nerca ațrele pat șaci kerpov, șnor handes nerit mincev bucletner, ev arciun knernel spasel centa. Vest arva haika kan tagavare uner, șat hamest ciști և գրավիչ դիզայն, շատ լավ տպագրական նյութեր էին պատրաստել, ներկայացված էր հայկական կինեմատոգրաֆի ուղեցույցը և այն ֆիլմերը, որոնք ներկայացված էին Կաննում իրենց կոնտակտներով և այլն։ Մյուս տարի ես կարծում եմ, որ ավելի մեծ հնարավորություն կլինի ավելի շատ պրոդյուսերներ ընդգրկելու, ավելի շատ կինոյի մարդկանց ներգրավելու, ովքեր Հայաստանում զբաղվում են կինոարտադրությամբ։ Թանգարան բաց երկնքի տակ Բիենալեի օրերին աշխարհի արվեստագետներն հենց այսպես են բնորոշում ժամանակակից արվեստի մայրաքաղաքի վերածված Վենետիկը։ Կոնցեպտուալ արվեստը հիմնականում արվեստագետների նեղ շրջանի համար է հասանելի, բայց պատկերը փոխվում է, երբ Վենետիկում անցկացվում է Բիենալեն։ Միայն մասնակցությունը Վենետիկյան Բիենալեին արդեն թույլ է տալիս համարվել ժամանակակից արվեստի վերնախավի անդամ, իսկ հաղթանակն ապահովում է Արտ Մոդայի վաստակավոր Դափնեկրի տիտղոս։ Յուրաքանչյուր տաղավարի առջև գոյացած հերթերը վկայում են ժամանակակից նորարար փորձարարությունը շատերին է հետաքրքրում։ Վենետիկի հայկական տաղավարն այս տարի աննախադեպ մարդաշատ էր։ Արդեն մեկ դարից ավելի, ճիշտ 116 տարի Ադրիատիկի չքնաղ ջրահարսը գրկաբաց ընդունում է մշակութային այն շքահանդեսը, որը Վենետիկում է համախմբում արվեստների սիրահարներին։ Իսկ 1907-ից սկսած Վենետիկյան Բիենալեի մշակութային բազմազանության անկախտելի բաղադրիչը դարձան ազգային տաղավարները, որոնց վերջին 3 տարում միացել է նաև հյուրընկալող երկրի Իտալիայի տաղավարը։ Վենետիկի 54-րդ Բիենալեի պաշտոնական բացումն այս տարի համընկավ նաև Իտալիայի գլխավոր ազգային տոնակատարության երկրի միավորման 150-ամյակի հանդիսությունների հետ, որի առիթով այստեղ ժամանած տասնյակ երկրների քաղաքական առաջնորդները Ռոմից անմիջապես հետո հայտնվեցին Բիենալեի տաղավարներում։ 89 ազգային տաղավարներ, որոնք մշակութային առանձնահատուկ մի տարածք են ստեղծել Վենետիկում, որը մինչև նոյեմբեր վիդեոարտի, երաժշտության, թատրոնի, լուսանկարի ու պերֆորմանսի բացառիկ համադրությամբ և մագնիսի ձգողականությամբ այստեղ են բերելու ավանգարդ արվեստի երկրպագուներին։ Հայկական տաղավարի կուրատորներ Վարդան Ազատյանի, Ռուբեն Արևշատյանի և Նազարեթ Կարոյանի ձեռնարկներ նոր համընդհանրության ենթակաները նախագիծը ներկայացնում են Գրիգոր Խաչատրյանը, Աստղիկ Մելքոնյանն ու Մհեր Ազատյանը։ Այս տարի որակապես նոր մոտեցում է ցուցաբերվել տաղավարի հայեցակարգին։ Սովորաբար հայկական ժամանակակից արվեստը փորձ էր անում ներկայացնել մեծ փառատոններին և խոսել ինքնության խնդիրների շուրջ, մասնավորեցված խնդիրների շուրջ։ Մենք փորձեցինք մասնավոր խնդիրները դուրս հանել և փորձել ներկայացնել այդ խնդիրները համընդհանրությունների կոնտեքստում։ Հայկական տաղավարի հանդեպ հետաքրքրությունն ու այցելուների թիվն աննախադեպ էր։ Հայ արվեստագետների ինստալացիաներին ծանոթանալուց հետո մեր տաղավարն արժանացել է եվրոպական կոնցեպտուալ արվեստի հայտնի ներկայացուցիչների ու քննադատների բարձր գնահատականներին։ Իսկ Գրիգոր Խաչատրյանի իշխանության թեման արտարծող ինստալացիայի ամենաջերմ երկրպագուներից մեկն էլ Միխեյել Սահակաշվիլին էր։ Այսուհետև Գրիգոր Խաչատրյանի պաշտոնական հանդիպումներն արձանագրող լուսանկարներին կմիանա նաև Խաչատրյան Սահակաշվիլի հանդիպումը։ Մեր տաղավարի բացմանը հաջորդել են միջազգային նոր ցուցահանդեսների հրավերները, ինչը կոմիսար Վիկտոր Մնացականյանին վստահություն է ներշնչում, որ Վենետիկում ստեղծված կապերը շարունակական կլինեն և հետաքրքիր զարգացումներ կունենան։ Այսօրվա Մուրադ Ռաֆալյանի դպրոցում գտնվող այս բազմություն որտեղ է նրա մասին, որ այն նպատակները, որոնք մենք դերել ենք, այլ համարակի 4 ճակով կատարված և բավականին մեծ հետաքրքրություն եղավ մեր տաղավարի նկատմամբ։ Եվ ամենակարևորը թե մեր թե արվեստագետների և թե կուրատորների համար բավականին շատ օգտակար և շատ կարևոր կապեր ստեղծվեցին։ 6 ամիսների ընթացքում հայ կոնցեպտուալիստներն աշխարհի հետ կխոսեն համընդհանուրի և եզակիի հակադրության մասին։ Հայկական տաղավարի ինքնօրինակ նախագիծը Մուրադ Ռաֆայելյան վարժարան է բերել Ավստրիայի, Իտալիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Ռուսաստանի և անգամ Ադրբեջանի ներկայացուցիչներին։ Իսկ Ավստրիայի մշակութային ֆորումի տնօրեն Սիմոն Մրազի գնահատմամբ հայկական տաղավարը լավագույնն է, ինչ տեսել է Բիենալեին։
հայկական տաղավարի դինամիկ ներկայությունը եւ ներդաշնակ միասնությունը Բիենալեի ընդհանուր մթնոլորտի հետ Պալացո Զենոբիան դարձրել էին քաղաքի ամենամարդաշատ հատվածներից մեկը եւ նոր շնչառություն հաղորդել Մուրադ Ռաֆայելյան վարժարանին։ Այն վերստին դարձել է Վենետիկի մշակութային կենքի կարևոր հասցեներից մեկը։ Վենետիկում հայկական տաղավարի համակարգող Վարդան Կարապետյանը լիահույս է, որ 2011-ի մեր տաղավարը դուրս հիմքեր է ստեղծել հայկական կոնցեպտուալիզմի միջազգայնացման համար։ Հայկական տաղավարը առաջացրեց բավական լայն հետաքրքրություն, թե կուրատորային ընտրության առումով, թե արվեստագետների աշխատանքների առումով, եւ դա կարծում եմ նաեւ հետաքրքիր զարգացումներ կթողնի հետագայում։ Բնականաբար պետք է ավելացնել շփումները, Բիենալեն պետք է դիտվի նաև այդ տեսանկյունից, պետք է դառնա հարթակ, որտեղ հայկական արվեստը կարող է միանալ միջազգային արվեստի, ժամանակակից արվեստի համակարգին։ Իսկ Վենետիկյան ստուգատեսն ինչպես միշտ խստապահանջ է ու նրբաճաշակ, եւ ոսկե առյուծին այս տարի արժանացան որպես լավագույն արվեստագետ Քրիստիան Մարկլը Միացյալ Նահանգներից եւ Գերմանիան լավագույն տաղավարի համար։ Նոնե Ալեքսանյան, Հայլուր։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, Հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներում։